ուղակի շքեղ հեռուստացույց է, իրականում շքեղ մեքենա, շքեղ հեռուստացույցի մեջ, որի դեպ 4K է, սա Google TV-ի TCL-ից հրաշալի, հրաշալի նոր ակցիա 12 ամիս արտոնյալ ժամկետով ապարիկի ակցիայի մեջ։ Գրեք ձեր հարցումները, որովհետև սա ֆանտաստիկ հեռուստացույց է։ Նշեմ TCL-ի եւ ընդհանրապես լավ էկրանների սիրահարների համար, որ այստեղ մենք ունենք նաեւ 50 եւ 55 ձյուն տարբերակները։ Այսինքն այս մեկը 165 սանտիմետր է, կան նրա 140 եւ 127 սանտիմետրով 4K Android TV տարբերակները։ Ուղղակի հրաշալի հեռուստացույց։ Իդեպ նշեմ, որ հասանելի է նաեւ նրա QLED էկրանով տարբերակը, չնայած այս մեկի էկրանը, ինչպես տեսնեք, հակափայլային է եւ գույները այնքան լավն են, որ այստեղ նույնիսկ մուգ էկրանին կարողանում ես կոնտրաստային վիդեոյի մեջ ստանալ հրաշալի հաճույք, ուղղակի հաճույք ստանա, որովհետև էկրանի որակը շատ լավն է, պրոցեսորը հզոր, ապարիկի պայմանները լավագույն են, եւ իդեպ նշեմ, որ ամբողջ Հայաստանով առաքում ենք անվճար, սա հաշվի առեք։ Սա ուղղակի լավագույն էկրաններից մեկն է մաչելի հեռուստացույցների սեգմենտում, որը ես երբևիցե տեսել եմ։ Ես այնքան ուրախ եմ, որ կարող եմ ձեզ մաչելի գնով մեծ հեռուստացույց առաջարկել, որ անպայման գրեք մեզ, կամ ավելի լավ է այցելեք Note-ը, այցելեք ձեր աչքերով տեսեք այս հրաշքը, որովհետև սա այն հեռուստացույցն է, որը դուք ձեր աչքերով պետք է տեսնեք, կամ նրա փոքր եղբայրներին 50 եւ 55 դյույմ չափսերով։ Նրանք մաչելի են եւ ունեն ապարիկի շատ լավ պայմաններ։ Գրեք մեզ, այցելեք մեզ, զանգեք մեզ, մինչեւ մարտի 8-ը հատուկ ակցիաներ են գործում, հետևեք մեզ։